Հանուն հոր եւ ողջու եւ ոգու սրբո ամեն Գողջուն եմ ցես սիրելի եղբայրներ եւ քույրեր Աստուծո հոգին մեր վրա թողլա եւ լուսավորե մեր միտքերը Ուրեմն այսօր Եշիր քյուղի Սուրբ Ստեփանոս եկեղեցին մեջ ենք Այս եկեղեցու գից Եշիր քյուղի հայոց վարժարանի տոնախմբությունը կգադարենք մադաղը բիդըլլա եւ վարժարանի պետքերուն համար տրամհավաք բիդըլլա Հարգավտե մենք մյուս մեր բոլոր եկեղեցիներուն պես մեր բոլոր վարժարաններուն պես կգարեւորենք Եշիր քյուղի վարժարանը որովհետեւ հոն 282 հայորդիներ ուսում եւ գրթություն կստանան եւ աբակային կպատրաստվին որպես հայ անհատներ Վարժարանը ունի 40-ի մոտ ուսուցիչ ուսուցչուհի եւ բարոն դնորեն Մելիքչյան Զամանի Կղխավորությամբ ուսուցչացկազմը այս աշակերտներուն լավակույն գրթությունը գուտան։ Այս սարիթով մենք կշնորհավորենք տնորենությունը, ուսուցչացկազմը եւ աշակերտությունը իրենց այս կարևոր մադաղի օրվան համար։ Հարգավ այս բոլորը, այս բոլոր սիստեմը գաշխատի Եկեղեցի, վարժարան, սանուսմիություններ, տիկնացանցնախումբեր, աղկատախնամ մարմին, եկեղեցվո թաղային խորհրդի իշխանությամբ եւ հոգապարծությամբ։ Այս առումով ես Եշիր քյուղի Սուրբ Ստեփանոս եկեղեցվո թաղային խորհուրդը բարոն Ադենաբեդ Habib Özfuruncu'yu ansın gı şunura vorem. Astvaz irenz uşu yev garutunu avelsine. İrenk mezi fari lurer yev avedisner unin. Yeşil küri het kapvaz. Yeşil küri galvazlerun meç kıtnıvo hin kerezman otsumu. İverço baştonagan tijvarutunları hartvelov. Կորձած վելի վիճակին հասած է այս առումով ես սրդան շնորհավորեմ թաղային խորհուրդը իրենց այս հաջողության համար որովհետև հոն այդ կալվածին վրա պիտի շնվի եգամդապեր շենքեր եւ վարժարանի ձախսերուն մեծապես պիտի օգնե եւ պիտի սադարե հարգավտե մինչեւ այդ ժամանակ վարժարանը օգնության պետք ունի մադաղները սիրոսեղանները ասոր համար գլար ճշպատապար պանդեմիի պատճառով սիրոսեղան չեն կնարսարքել սակայն այդ տրամ հավաքը պետք է գադարվի եւ ովքեր որ գլսեն մեզի մեր ցայնը գուղենք անոնց պետք է օգնեն Եշիր քյուղի վարժարանին Այս վարժարանը մեր լավակույն գրթությունը տվող վարժարաններեն մեկն է եւ Եշիր քյուղը հարուստ թաղմն է հարգավ թաղին հարուստ լալը երբեմն ժխտական աստեցություն ունենա ուրեմն բարերարները ուրիշ դպրոցներուն օգնողները գսեն որ հոնդա այնքան հարուստ Մարտիկ Գաբրին թող իրենց վարժարանին օգնեն դրամապանությունը շիտակ է պետք է օգնեն Եշիր քյուղի եկեղեցին եւ վարժարանը նախ եւ առաջ Եշիր քյուղցի հայերուն բադիվն է եւ փառքն է եւ մեծ փախտավորություն է հետեւաբար իրենք պետք է ոտքի բահելու համար եւ փարցունքի վրա բահելու համար գրթության որակը իրենց ցերքեն եկած ամեն ինչ պետք է գադարեն պետք է իրենց օգնությունը բերեն հարգավտե
Yegrortı varjarani aşagertnerun znognernen. Voronk irents aşagertneri guargen yevkiden vor lavgır tutyun gıstanan. Uremun betke irents daregan nıviradıvutyunları betke gadaren. Hatkabes ay sorerun vor pandemiye dındesagan daknap yev cıknajamga aynbes vor mer arjekneri al abeli betke paypayenk bahenk bahpanenk vorbesi anun kalmesi bahen yev bahpanen. Uremın ay sorvan avedaranı yerek şat garevor taser uni mesi dalik. Garç doherun meç mesi patsadre mergyan ki amenen garevor yerek gedere. Anons me mege der hissus mesi bes yankin gınayı vab martot gınayı campayen şeğaz martot gınayı yev gaharsine inçu hamar asunk vab tartsan. İnçu hamar ays vicagi meçen. İrabes, ինչու համար? Այսինքն այս մարդիկ իրենց մոր որովայնեն ելածադենը այդպես էին. Ուրեմն ով թարցուց? Երբ որ Հրանտինքը մերսվեցավ իր դիգենը Ռաքելդինքը խոսք մը ուղեց հանրության. Սավոր ոչ հրա քորզը ժամանակ մ մանուգեր այդ մանուգեն ոչ հրա քորզ պատրաստող ընկերությունը պետք է հարցակներ ամեն մարդ մանուգը եւ որ գտեսնե հեշտակ տեսածին մեզ կլա այդպես չէ ուրեմն ինչպես հեշտակը սադանակը դառնա Հիսուս ասոր մեկ փարով անունը գտնե, գսե որ կայթաղություն։ Այսինքն մարդիկ ուրիշների գոմե կայթաղվին։ Ջամփայեն գշեղվին։ Սխալ բաներ գսորվեցվին։ Մոլություններ ցեր կբերեն եւ միշտ ուրիշները գնեն ասիգա։ Եվ այսօրվան ավետարանին մեջ Հիսուս գսե որ Kaytavutun mi ılak? Ays pokrit neren voç megun kaytavutun mi ılak? An vor kaytavutun ılak. La ve iren amar vor vizin hoşol kar mı gabe yev insin zovu neden? Anor amar aveli lav ılak. Çünkü voro ve devtun gyanke mi gorzamman hamar bacal tarsacız. Hele vapar. Menk Ամենայն շատ ուշադիր պիտի լանք, որ ոչ մեկուն չար օրինակ պիտի չլանք, պիտի չշեղեցնենք անոր կյանքը, պիտի չգործանենք։ Հիվանդանոցները լեցուն են ալկոհոլամոլներով, թմրեցուցիչ կործածողներով, Pandere leçunen vojra korzerov, koherov. Facebook'ı leçune zırbardo, karşı lezu martotsmov. Ays poloru yerginken çiçan. Ays poloru sorvetsan. Meg hımtsinel sorvetsuz. Müyse tümrenüüt korzazel sorvetsuz. Müsü inçbes mart bidim mertsines aniga sorvetsuz. Yepor manuk mu dasın yergu dareganin guka nergayiz ir ait interneten sorvaz haherov dasın çors hazar ispanutyun gıtide. Yerpemnal inki gıspanne ait haherun mek. Aynkan türüne ispandere. Yep aynkan haceli. Եվ հետո մենք զարմանանք թե ինչու համար այսքան շատ սպանություններ կան մեջտը։
Yepor yerde sert nevun harsnek, inç bir dulak. Yepor bir de mesnak. Her gafte pıjış, cerdaraket, usutsiç. Hayt, yete irenç tidaz, filmlerun naik, irenç sirdin meç, ga, koloru mafya ılan. Burada vanonken haçoğum artikner, anonken lavakuyun dunerun meç nistolneri, anonken irenç korzu kaletsin olneri. Uremen men inçbez seruntner gı badrastenk. Petke lav mı datsenk. İsus kısa vor, yep vor megumu gı şevasnek. Darper vınasner gırnak dal. Paçete anor havidenegan yankı gı gorsanek. Aysinkın sıkhalov ait martı gı heratsınek astutme havatken. Mart kutenen, seren, aynaden şat mez vıdankime çektuk. Vorovedev astvats bidi çumorna. Vorovedev tuk astutzo zavakneren megun mez vınas batcaradzı. Uremın nayetsek, aysor varjaranimı hamar havakvatsenk, ye vorkan garevore aşagert hastsınev, mart hastsınev. Որովհետև խոսք մը գսե մայրերը զավակ գծնին, բայց անոնք մարդ դարձնողները ու սիչներ են։ Հետևաբար մենք մեր զավակները կհանցնենք ու սիչներու ցերքին և խնամքին, և անոնք հոն պիտի մեծնան, լավ մարդիկ լալով պիտի մեծնան, բայց ուզած չուզած մեծի պիտի նմանին անոնքով։ Այդպես չէ, մենք ինչպես ենք, մեսի պիտի նմանին։ Հոստե աշակերտներ կան, դուք ակտուք քանի երրորդ տասարան եք, վեցերորդ տասարան եք, շատ լավ, երբ որ ցեզմե ավելի բարձր տասարաններ կան, չէ, ու թգա, ուրեմն, երբ որ թուք մեծնալ գուսեք, որում ես պիտի ըլլակ, ու թերոտ տասարանի աշակերտներում ես, այդպես չէ, հիմա հինգերորդները, չորորդները, որում գնային, ցեզի գնային, չէ, կսեմ, որ մենք ալ անոնց պես պիտի ըլլանք, ուրեմն, եթե դուք գրվազան եք, չորորդ տասարանի աշակերտներն ալ պիտի ըլլանք, որ մենք ալ գրվազան պիտի ըլլանք. Եվ որ ութերորդ տասարանի աշակերտները լավ են, բարի են, դու կարելի դսեք, որ մենք ալ անոնց մեզ պիտի ըլլանք։ Նայեցեք հոստե սարգավակներ կան, թբիրներ կան, երգչախումբի անդամներ կան, ինչու հոն են, գիտեք, որովհետև իրենց մեջ առաջ մեծերը գային, ասին որ մենք անոնց մեզ պիտի ըլլանք, ես ալ շաբիթ պիտի հագնեմ, ես ալ ուրար պիտի տնեմ, ես ալ սարգավակ պիտի ըլլամ։ Երգչախումբի մեջ եկած են, և հոնդե լավ երկո մեկը դեսած են, և ուսած են, որ ես ալ այսպես լավ ծայներ հաներ ուզեմ։ Հոստե թաղային խորհրդի անդամները կան, մազերը ջերմկցած են, գծարայեն, իրենց հետ հարցնեք, ինչու համար հոսեք, պիտի ասեն, որ մեզմե առաջ բարի մարդիկներ կային հոս, դեսանք մենք և անոնց մեզ ուլալ ուզեցին։ Ուրեմն նայեցեք, մեր կյանքին մեջ բոլոր լավ բաները մենք կբարդինք մեզմե առաջ ապրող լավ մարդոց, մեզի օրինակ հանդիսացող մեծ մարդոց, քիչ մը մեծ, և կամ մեր դարեգիցը։ Սիրելիներ, բաներ մը կան, որ մենք երբ որ գնենք բարի և կամ վատ, առանցին ընել չենք ուզեր, ուզենք որ ուրիշներ ալլան, ու դերը ամենքս կսիրենք, չէ, բայց ամենեն շատ մեր սիրածը ինչը բարեկամներով նստինք և ուտենք, միայն մենք խոհանոցին մեջ լավ ճաշ չպատրաստենք մեզի համար, ուրիշներ ալ նստին սեղան մեզի հետ, և որ կնտակ պիտի խաղանք,
İç güzenk aransın. Vadin het kagal güzenk. Şu. Güzenk o işler ılan. Anonset kagal. Uremin pari paneri men güzenk miyasına parınır. Pas vat luru ayne vor. Vat paner na menk miyasına parınır güzenk. Aransın ıner çen güzenk. Miyasına par gırbi güzenk. Miyasına par urişin kuluhu çarter güzenk. Şete ıllal bu sen. Vadutyun nal miyasna par ıner bu sen. Anor amar bu sen martik kravel. Mer çarutyan gomnagit martik. Yek vor men kov kovi gukan. Amenen şat mer ıradzi inçe. Isiye sal. İnce ısıyız savı yitirkerene? Isıyız sav? Dedikodu. Ha? Dedikodu. Aysinkıl urişin masin kosin. Urişin inçirav. Urişin akçige inçirav. An inç bez hakav. Uremın men şat kısırenk asiga. Kısırenk payt şenk sirer mer yedeven kosin. Men kısırenk urişin yedeven kosin. Her hafta menk mezi aransın, hayeliğin nayeli ol, uyuşun masın çen kosur. Betke uyuşu kıtmen. Mek hoki yevız. Yergu hoki yevızıla aveli lavgılla. Çorsin koki yete havakvin, yev dedikodun en, ısıyısavız şatsın en. Şat hamov gılla anika. Fayt hedo iverço, anika megu aganchı gıhasni, yev Duner bir kantı. Aytmez ısıl savı şat siroh duner kantoh gil mi gayege? Yev abaşkarev güse havatki guka güse vor yes aylevız ays vad molutenen bidi krajarim boç megun yedeven bidi çuhosim asuzo bidin virem gankız. Yev kanayın gerta gı hostovani mefkere kanan Allah avgıcançına aşkını te inçivın asler korzatsa. Lavgısı kesi gınaren pats betke badiş mi gresku? E lavgısı inçi inç betke ılayın badişiz. Tungısı dunut meç part suniz pedur neren şinvaz. Ayogısı unim kema bidiye kaz. Tanago mu ait parçası bidi badres, baduhanet bidi tapes. Yev honda pedurneri bidi trin ye bidi yertan. Badişit ayte. Hedo yegur. Bidi neren kezi. Urakutyam gerta gini parçası gı badre, pedurneri gı sıpre. Hedo yet guka. Hima gısı nervadzem. Çe gısı hima ait pedurneri bidi havakez. Nuin parçın meç bidi tünez. İse içmez skar eliyası gə. Egese himatun yergu parov güzes vor nere utiyun hundres asfas kezinlere. Hayç ku kantaz dunere tinç mi dırlan? Ku godrat sirdere tinç mi dırlan? Ku zırbardutunlere tinç mi dırlan? Yet bidi garvana sahne layt voloru. Hede vapar ınela araç bidi mıdat senkmenk. Yevbetge merperanları gıbenk Kiç hosink urişnerum asin. Horodev kaytavutune. Cişta garagı. Şini çi hosker hosink. Nunis martik hon çen. Hon yegazin bez. Lav paner hosink anonsum asin. Kiç mi hayutenen hrajarink. Ayt irar çenk kaşer. İraru haçovutun neren mez hacuk çenk ıstanar. Haçovutun neren at sakovutyan bez. Suç dalguzenk. Kiç mi hrajarin kange? Urişin urakutyan urakhanank. Haçovutyan anunu tınenk. Haçovutyun abriz. Bişunara vorenk. Uremın ays betge şadana mer meçe. Ays betge meçna pari hoskın. Menk mer hoskerov
Gırnan pırgel, gırnan korsun sınav. Menk mer koskerov, mer ıngerutyam, gırnan sıkal campaner, danil mer ıngernere, gam şidak campaner. Aynbes vor betke uşatir ulang. Ansiyalnere gartatsi, avor anekdot mu? Yergu ıngerner hissun daregan yegeren, manguteneyi ver bir cançınan irer, ye megumu dare tartsıga. Megumu yüsün gıtarına gıse vor, gışişes araçın ankam inçbes zanotatsan, anal gıse vor, har gav gışişan. Tun kirkerov de mi gertayır, ye kirkerit kedin ingan, ye sal yega modetsa, kezi kirkeri havakeut okneti, hedo hoselov, Serdunu vera tartsan, ya taregam tartsan, ya ange hedo yerpek men çı pajnu vetsan. Uremen martı gıse vor, kides de yes ait kirkeri ur gıdane, yerpek inzi çağırsın sir. Yes gıseyi ait kirkeri ahpanos bidine deyi, ange hedo yal ansnasban bidullayı. Voro dev tubrosin meç, inzi hed Aynkan vat gıvarveyin vor müs ingerneriz. Gıvarga pegeyin, gadak gıneyin, gıd zahreyin. Yev aylevız mek inger çüneyi yes. Yev gıseyi vor aylevız abrelu imas mı çıga. Yev bidim merneyi payt çuzeti vor mernele hedo mayrız şat ıspahı kirkero. Kirkeriz havaker ahbanoç bidine deyi. Hedo bidikayı yev horuz tegeri bidikimeyi. Եվ քու այդ ընկերը ընկերությունը քու այդ բարևը ինձ հետ խոսելը եւ հետո մեր այդ ընկերությունը զարգանալը ինձ յանքի իմաստով սիրելու սկսա մարդկությունը ուրեմն սիրելի դա ինչ մի դունեք եղել պետք չգա ոյևեցեր ընկերը թուրս սկսել Voyve ingeroçet betçe vatxosik. Galeriye çezme aveli ahkatılla. Galeriye çezme aveli harustılla. Galeriye mazdere aytbesılla. Çiti aytbesılla. Hasagı garç, hasagı yergarılla. Çiçmi çirugılla. Yerpek var bir çıxosik. Ciştagaragı aytbisinerun aveli şah bir de oknak. Եվ անոնց միտսեք, որ գսիրեն քեզի, այսպես աստված գսիրե քեզի, մենք ալ գսիրեն քեզի։ Ուրեմն այսօր փարմը պիտի սորվի Տեր Հիսուսեն, կայթաղություն, ինչ է եղել, ինչ է իմաստը, շեղացնել մեկը, ճամփային շեղացնել, վատ օրինակ լավ, որպեսի այդ մարդը այլևս շիտակ մարդ չլա։ Կայթաղություն, ինչ է եղել։ Այո, Հիսուս գսե կայթաղություն մի լլակ, ոյ եմ մեկում։ Վատ օրինակ մի լլակ, անոր գյանքը չիժողքի մի վերացեք, այլ բարի օրինակ լլակ։ Ուրեմն ասիգա ապրելու լավակույն դեղը թբրոցն է։ Այնպես որ պետք է շարունակեք ձեր կյանքը իրար սիրելով և իրար ներելով։ Դեր Հիսուս Քրիստոս այսօր երկրորդ թասմը տվավ, սա որ երբ որ եղբայրդ կուքա և քեզ գսե որ ներողություն, այդ օրը 7 անգամ ալ կա, Եվ ուսե որ ներողություն պիտի ներես քո եղբորդ։ Ինչու համար Հիսուս գսե, որովհետև Հիսուս գտեսնե որ ներելը շատ քիչ է իր ապրած ընկերության մեջ։ Մարդիկ իրար շատ քիչ կներեն։ Մարդիկ իրենց եղբայրները, հարազատ եղբայրները չեն ներեր։ Մարդիկ իրենց հայրը, մայրը չներեր։ Եվ գծգվին, իրենց երեսը գգախվի, դեպրեսիոնի մեջ կմտնեն, չեն ներեր,
Astvat çenlerer. Vuru vede abeli lav gyanki çedvaz astvat irens. Yep Hristus gdesne vor, yep o çenlerer martik, aytpes hokevor gatvatsa har gtarnan. Gatvatsa har inch'e? Felç. Hı? Uremen yep or mege felç illa inch qilla çigırnar şarjil, aytpes ç'e? Ուրեմն գատվածահարը այդպես է, գատված գանցնը, հետո այդպես չգրնար իր մարմինը կորզածել։ Հոգեբես հալ այդպես է, երբ որ մենք չենք ներեր, այդ այնպիսի փամմն է, որ մեզի գգղվե։ Ուրիշ բան չենք մտածեր, միայն մեր թշնամին և մեզի եղած այդ չարությունը, հիշեցեք այն գիշերները, որ ցերքունը փախած են, ցեր ուստամոքսին մեջ մեծ գրակ կա եւ փարգություն կա սեր ուղեղին մեջ, գայրիկ կարձեստը։ Եվ մինչեւ որ ներեք, անոր քերին կթարնակ, եւ որ ներեք, կհանգստանաք։ Բայց ինչու ներել, որովհետեւ մենք ալ մեղավորներ ենք, մենք ալ սխալներ կգրնանք փորձածել, կգրնանք մեր մեր սխալները ուղղալ։ Ուրեմն մարդը սխալական է։ Հետո բապար, եթե չեմ ներեր ուրիշներուն, այնադեն ես ինձի ալ չեմ ներեր։ Այնադեն իմ խնդիրները սալգը մեծսնեմ։ Եվ ստորատասության պարտույթի գվերացվին այդ բոլորը։ Ուրեմն դեր Հիսուս կսեր, որ ներելը, ներողությունը պիտի շատցնեք ձեր ընկերության մեջ։ Ներո եւ ներվո պետք է լար։ Ուրեմն առանց անոր յանքը քույտին չունի։ Յանքը միշտ կներեմես։ Աստված միշտ կներեմես։ Եթե մենք մեր դապատները վերցնենք մեր զունգերուննային, հոնդե վերքեր դուլան միշտ։ Անցերան, այլևս ցավ չգա։ Կոտրված ոսկորները այլևս միացած են, ցավ չգա։ Կոտրուվեցավ, բայց թունությունը ներեց, սա որ մեկ անգամ ևս կգնաս, ոտքերդ կոտրել, եթե ուզես։ Եվ մենք ասենք, որ չէ, մեկ անգամ գպավե, մեր թասերը կառնենք։ Թբրոցի մեջ ամբողջ կրթությունը ներելու վրա հիմնված է, սխալ ունելու և ներելու, սխալ ունելու և ներելու, այդպես չէ՞։ Problem ga bir de lutsek. Tuk ser polor problemleri şidak lutsek. Çe, yerpemiz sıkal gınek. Yap o sıkal gınek inç gınen ser mek agan çıgı gıdren. İnç gısen? Noren ure. Çe? Uremın gınervik vorbesi aveli lavu sorvik. Sezme taşnak nıvakoga mek, mek ga. Ուրիշ բան նվակող գա։ Ուրեմն, երբ որ թաշնակ նվակելու սկսար, սկսած ադենդ մեգենի մեկ շիտակ նվակելու սկսար, չէ, ուրեմն միշտ սխալ գոճակներուն գողեցիր, ուսուսիչի շտկեց, թուն սխալըր իր, ուսուսիչի շտկեց, թուն սխալըր իր, ուսուսիչի շտկեց, օրմը այլևս այդ սխալը չրիր, եւ սորվեցար։ Հետ ուրիշ սխալներ ուրիր, անոնք ալ ներվեցան, և եթե օրմը մենք տեսնենք քեզի կոնսերի պիանիստ, և այդպես մեկ ժամ անսայթակ օրեն շատ լավ նվակես, ամեն մարդ պիտի ասե, որ ինչ լավ նվակես, բայց պիտի չհիշեն, թե քանի անգամ ներ սխալեցիր։ Մենք այդպես ենք, պետք է ներենք և ներվինք, որովհետև հաջողության հաջողության քախնիկը սխալ կործելն է։ Սխալ կործել, բայց հոն չմնալ։ Պետք է շարունակվի։ Եվ Հիսուս կսե մարդկային հարաբերություններու մեջ, մարդիկ միշտ իրար կգոտրեն, կթափեն, իրարու սիրտը կգոտրեն, իրարու սխալ փարեր կսեն, կհայհոյեն, յետևեն կխոսին, ամենը կնեն ասոնք։ Եվ պետք է այդ բաները, երբ որ ցեզուլա ներեցը, մարդնուկուկա խոստովանանքի գսե, որ չեմ գրնար ներել,
Aynısı pamırav inzivor çem gırnar nerel. Güzem nerel. Asfaz gısevor nere. Yesal güzem pa çem gırnar nerel. İnç mi dönem? Kanan anor gısevor naye gıse. Çes nerel. Ku çı nerel. Ku pişnamiyit. Pam mı gıne? Bunas mı guda? Çe gıse bunas mı çidar. Nuriz çimanar. İz kesi bu naskuda, ayol ise bu naskudayız. Güzel pırgıvi. Kim ağırsa yete guskit meç, şırço, gariç mı, ot mu ıllar? Hiç bir de ıneyir. Bir de baheyir tüm kesi. Şey ise tuz bir de ne deyir. Adelutunu, kene, anneroa mıdutunu, aytbes ot mu ne mersizin meç, mezigütuna vore. Garic mı ne? Mezi gıhayte. Men mezi hamar betke pırgıvin. Anons me. Men anur hamar betke nerek. Uremın sireri dığak. Varjarani meç ser ammenen şat sorvaspanı nervirne. Miş sesi gıneren. Uremın tup bidi sorvik. Hedo tup bidi nerek. İraru bidi nerek. Griv gınek sen meçin. Abrik, şida gılsik. Ayo. Hayt hedo, veristin betke inger tarnak. Orovedev, yanki, turutun ait besse, men ait bes gümetsnak. İraru het gırvero gümetsnak. Uy şampa çıga. Zovezer kaçazek, çe? Honda zovezerkin meç ait bes karergan, hıca karer, çakıl taşları. Ya anons poloru inç besen boğorgen, şidagen. İnçü poloru iraru het kısveren. Darinero iraru het kısveren kısveren iraru iraru inç irazen şıtgat zenakta. Uremu menkal ait bes markı tarnak. İraru het gıgırvink hedo gıhaştıvink. İraru het sıkal gıhosink hedo sıkal çıhosir gısorvink. Müsün gı hayhoyenk, he de o mezi gı hayhoyen, gı haskınan kon hayhoyen gı lavpançe yerer, gı lirenk. Lirel gı sorun. Uremın, der Hisus mezi naev gı sevor betge, betge nerek. Nerel betge şatsın ek ser yankin meç. Ya, nerel şat kiçe. İnçü çenk nerel der Hisus Bada sanı guda iragan kıyamet. Kısa var, yekpop, yekpayrıd. Kezi hantep mehkorze, yotan kam nere anı, gayete ka nere utyun gıkıntıra. Borun, yekpayrıd. Yekpayrın çe, artan sirov gabvats ans ne anı, gayet bes çe. Uremın, men çenk nerer, borun öde ser iki çe. Ser avelıla gı nervi. Men aşkari vıra, ammenen şat, borun govme nervatsenk, Burun gövme nervatsek? Paçasuz me. Hı? Mama, baba. Hat kabes mama. Aytbaşı. Ambenen şat anıl gıneren. İnçü? İnçü gıneren ser hayrı mayrı tezi şat? İnçü? Oru ödev şat kısıren sezi. Uremın yete ser parçasının Nerutun aldı pastana. Yek or ser gıbaksi. Çenk gırnar nere nunis mer yekbayrı. Nunik menk mezi çenk gırnar nere. Uremın betke sireng. Ser ışatsın enk. Aynaden nere nal gışatma.